գրքում ընդգրկված էին մոտ 19 հարցը, որոնցից մի մեծ հատված չզեկուցվող ընթացակարգի մեջ էր ներառված, և դա հիմնականում տեղի ունենում այն հարցերի դեպքում, երբ որ զգում ենք, որ որպես այդպիսին հանրային քննարկման շատ կարիք չկա, որովհետև նաև որոշակի պրոցեսներով ավական ու ներսում հանձնաժողովներով անցնում և քննարկվում է, և քաղաքապետը ունի լիազորություն որոշ հարցեր ներառել չզեկուցվող փաթեթում, բայց նաև ավականին իրավունք ունի առաջարկով հանդես գալ և ավականու որոշման որևէ հարց կարող է դառնալ զեկուցվող, և այս դեպքում ընդդիմադիր խմբակցությունները առաջարկեցին, որպեսզի հարցերը դառնան զեկուցվող, և մենք իրականում որևէ շահ չենք հետապնդում, լինի զեկուցվող, չզեկուցվող, և այդ պարագայում մենք մեր համաձայնությունը տվեցինք, որպեսզի որտեղ նաև նոր ավականու անդամներ ունենք, հա, նոր գումարման ավականը, շատեր են առաջին անգամ են նիստում մասնակցում, և որպեսզի նաև իրենք հասկանան, թե ինչ է դա այս ներկայացնում պրոցեսը, քննարկումը, որքանով է դա պետք հանրային քննարկել այդքան երկար, այդ նպատակից ելնելով մենք կողմ քվեարկեցինք և դարձրեցինք բոլոր հարցերը զեկուցվող, հետագայում նաև արդեն աշխատանքային կարգով կքննարկենք, կհասկանանք զեկուցող և չզեկուցող հարցերի ոնց ենք մոտենում, իսկ սկզբունքով ենք որոշում։ Պարոն Քաջյան, քաղաքապետարանը բազմամիլիոնանոց տարբեր պայմանագրեր է կնքում մի թաղապետի աշխատասենյակը կահավորելու համար, ամանորյա ճող տոնակատարություն նշելու համար, հաղթանակի կամրջի լուսավորության համար, այն դեպքում, երբ հենց քաղաքապետի մակարդակով նշվում է, որ ֆինանսավորում չկա, և Երեկե Լավինյանը ասում էր, պիտի այս մուրալու տրամաբանությունից դուրս գանք, ինչպես է ստացվում, մի կողմից նշվում է ֆինանս չկա, մյուս կողմից ճող այսպես մեծ դրամական միջոցներ հատկացվում են տարբեր ընկերությունների մեծամասամբ 1-անձից գնումով։ Դա հավանաբար այս տարվա բյուջեով իրականացված ծախսերի մասին եք դուք խոսում, և արդեն մենք հիմա շուտով պետք է քննարկենք 2024 թվականի բյուջեի նախագիծը, որտեղ որ կախված մեր բյուջեի հնարավորություններից նաև մեր ծախսերը կնախատեսենք։ Այսինքն ինչ որ դուք նշեցիք, դա կապված էր այս տարվա բյուջեի շրջանակներում։ Այս դա հնարավոր էր խնայել, փոխանցել մյուս տարվա բյուջե։ Այո, բայց պետք է խնայողություններ ամեն տարի տեղի ունենում, պետք է հասկանալ, որտեղ տվյալային ինչն է պետք խնայել։ Հիմա եթե դուք նկատի ունեք որոշ բաներ ասեցիք, հա, աշխատասենյակի հետ կապված ծախսեր եւ այլն, դրանք բոլորը քննարկվող հարցեր են, այնպես չի, որ ինչ որ բան հայտարարվելա, դա պարտադիր իրականացվելու է, որովհետեւ ինչ որ հարցի վերաբերյալ կարող է քննադատություն հնչի, որը մենք անպայման հաշվի ենք առնում եւ քննարկում ենք։ Ամենամեծ անհանգստությունը կապված է տրանսպորտային ցանցի հետ, այդպես էլ չի բարելավում իրավիճակը, մարդիկ ամեն օր սեղմված երթևեկում են, ինչ-որ նոր առաջարկներ կան, բացի այն 30 ավտոբուսը, որ հիմա ճանապարհին է։ Նոր առաջարկները ներնախնդրական ծրագրով նախատեսված են, այո, 30 ավտոբուսներ շուտով կներկրվեն Երևան, և մենք նաև մյուս տարվա համար պատրաստվում ենք նոր ավտոբուսային գնում իրականացնել նոր քանակների, բոնուս մասին առաջիկա կհայտարենք, և նաև որոշակի աշխատանքներ պատրաստում ենք իրականացնել քաղաքի կենտրոնում, մասնավորապես երթևեկությունը ավելի կարգավորելու, գիտեք երևի, որ 2.5 տոնայանոց ծառայությամբ մեքենաների մուտքը քաղաքի կենտրոն սահմանափակվել է, և նաև էլի որոշակի միջոցառումներ իրականացնելու ենք, որոնց մասին առաջիկամ կհայտարենք։ Բայց դրանք այսպես 5 տարի սպասելու են քաղաքացիները։ Ոչ։ $148,000 նորմալ է միայն կամրջի լուսավորության համար, միայն լուսավորության։ Տեսեք, լուսավորությունը միայն ոչ միայն լուսավորությունը, դա նաև որոշակի քաղաքի կարևորագույն հատվածների գեղարվեստական, այսպես ասած, տեսքի մասին ենք խոսում, որովհետև այդտեղ ոչ թողակի լուսավորությունն է, այլ բազմաթիվ գունային երանգներ կան, որոնք որ տարբեր միջոցառումների ժամանակ կամ տարբեր պետությունների հետ կապված որոշակի տոների հետ կապված կարող են տարբեր լուսավորություններ կիրառվել, և նաև մենք մեր վերաբերմունքը ցույց տանք այլ պետությունների, որոնք նմանատիպ շատ բաներ կան տարբեր երկրներում, և մեր մոտ էլ կարող է լինել այդպես, այսինքն դա ուղղակի լուսավորություն չի։ Դե պայմանագրում միայն նշված է լուսավորություն, նաև հա արարողությունների ժամանակ, դրանք պաշտոնական այցերի ժամանակ։ Պարոն Գաճյան, ծառահատումների թեման է նաև հիմա շատ այսպես էլի արդիական, մասնագետներ, մի քանի փորձագետներ նշում են, որ ծառերի հետ սխալ է արվում, օրինակ դուք ուսումնասիրել եք որպես խմբակցության ղեկավար։ Վերջերս տեղի է ունեցել աշխատանքային քննարկում կապված կանաչապատման թեմայով, այսինքն նաև ծառահատումների թեմայով, ես չեմ մասնակցել այդ քննարկմանը, որովհետև տվյալ ոլորտին մասնագետորեն չ
չեմ տիրապետում, բայց մեր ներկայացուցիչները մասնակցել են եւ առաջիկա մենք մասնակցեն, մենք պես նաեւ վերջերս այցելել ենք կանաչ պատման հիմնարկ, որտեղ բոլորը հարցերը քննարկում ենք եւ այո, երբեմն կան մտահոգություններ եւ ասել որ ամեն ինչ իդեալական է, ոչ, եւ մենք ուշադիր ենք լինելու, որպեսզի այս առաջադրումները պատշաճ իրականացվի։ Այսօրվա նիստի օրակարգում ընդգրված հարցերի մեծամասնությունը հուշատախտակներ տեղադրելու մասին էր, Մայր Հայաստանից մի քանի կարծիքներ եղան, որ դրանք նախընտրական խոստումներ են, նույնիսկ մարդիկ կան, որոնց որ իրենց շենքում չեն ճանաչում, դուք նման նախընտրական խոստումներ տվել եք։ Ոչ, իհարկե ոչ։ Այդ դեպքում այսպես միանգամից մի քանի հուշատախտակ տեղադրելու, եթե դուք նայեք մեր նախորդ 5 տարիների նիստերը, կտեսնեք, որ գրեթե բոլոր նիստերին նույնատիպ հարցեր եղել են, որտեղ քաղաքացիների կողմից դիմումներ ա լինում, որոնք որ պետքա քննարկման դնել, այսինքն ես չի դից առաջին անգամ էր, գրեթե բոլոր նիստերին այդպեսի հարցեր եղել։ Ծավալն է շատ մեծ, էլի։ Ոչ, նախկինում էլ ծավալը եղել է, ինչա խնդրեմ ուսումնասիրեցնել։ Ես ուսումնասիրել եմ, ուղղակի չեն մերժվում, ոնց ինչպես տեսնում եք, նման ծավալի ենթադրում են, որ հատուկ են դեպքերում կամ ընդհանրապես չեն մերժվում ուշադախտակների տեղադրումը։ Այսինքն չհասկացա։ Չհասկացա, ճիշտ ասած ինչ եք ասում։ Այսինքն օրակարգը մտցվում է եւ դա պարտադիր ընդունվում է այդ հարցը։ Ու դա ինչ-որ հարց չի առաջանում, թե ինչ։ Նա ասում, նախկինում էլ մտել է ամեն նիստին օրակարգ եւ ընդունվել է։ Որը որ պետքա չընդունվի, ի սկզբանե չէր ներառվում օրակարգ։ Այսինքն լինում է, որ մերժում եք։ Բնական է, որ ամեն ինչը չի ընդունվում։ Շնորհակալ։ Որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը եւ առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրած է աշխատատեղը եւ պաշտոնը պահպանվում են մինչեւ աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ մեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր եւ ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։ Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։